Jersey on WSOU 89.5 FM. My name is Armen Test, and I am joined in the studio by the always cheerful Vartan Abdo. Vartan, how are you today? I am okay. As you said, there is no reason not to be cheerful. It's a beautiful day outside. We are all excited. I think each and everyone is excited to welcome the coming days of Thanksgiving. By Wednesday, the traffic and the rush hours will be over, and Thursday, obviously, we'll be sitting around the table with family and friends and give thanks. That's what Thanksgiving is all about. And Vartan, do you have any special plans for Thanksgiving? How do you celebrate Well, Thanksgiving? as you know, Armin, it is one of the busiest days for traveling, and I will be traveling. I will be visiting my mom. She lives very far away in Vancouver, and that's where we'll be staying for 4 or 5 days, and then returning back to our rush life in New Jersey. Well, while I will not be traveling, Vartan, I will be having a meal with family and friends, and I always enjoy Thanksgiving because for me, Thanksgiving has always been Basturma weekend. Listen, To eat it's interesting when we think of Thanksgiving, we think of food and family, but it's really, if you really think of the word, it's a very simple word, Thanksgiving, give thanks. What do you give thanks to? As you mentioned in the opening, first and foremost, to God and to to my family, to my parents, to my brother, who I don't always get along with, but who I do enjoy spending time with, and to all the things I'm lucky to have here in New Jersey. That's the whole idea. In different stages in life, there are different things we give thanks to, and I know many people my age, a little bit older, say Yesterday I got a big lecture of how important friends are in a person's life, and there is a study. I mean, I'm not surprised that people who have friends are more cheerful, more vibrant, more with it, as opposed to people who don't have friends or are not socially connected. So let us give thanks also to our friends. And there's so many things happening around us. Where some people would say, Thanksgiving for me is the football games on TV. Others would say, it's the shopping, Black Friday. Do you enjoy shopping on these days? The places are packed. Not particularly. I'm not a shopper type. But speaking of topics to be thankful for, Tarnank Pert Barachumpin Yeluite, որ դեր բիլիոնենա տեկտեմպերին եւ որ սետա Պասկալյան Կանթարյանը մի քիչ վեճ պիտի ունենանք հարցազրույցը իր հետը ինչի մասին պիտի խոսի սետան։ Գիտենք Իդու լսած ենք Շուշի բարախում, լսած ենք Ախտամար, լսած ենք Նայիրի, լսած ենք Համասկային, լսած ենք Թեքի, լսած ենք մշակութային միություններով, բայց արտասահմանի մեջ նաև ժամանակ բարախումբեր կան, երջախումբեր կան հայրենիք են։ Մենք ցավում սահմատակ է մեր կարողությունը, մեր բոլոր աշխատանքը volunteer basis։ Հայաստանի գողներ ավելի professional են, ավելի ժամանակ կուտան, ավելի մեզի գներշնչեն եւ Պերտ բարի մասին երկար ժամանակ լսած է։ Նախ Պերտը գիտենք չէ, fortress-ի պես։ Այսինքն բարերու ժամանակ այս խումբը, որ ես քանի վիդեոներ դիտեցի վերջերս եւ կարծես թե յուրի դղա մարտեն, այսինքն աղջիկ չգա այդ խումբերու մեջ եւ գրնա սետային հարցունենք, սետան գրնա կինալ եւ ինչու՞ չէ ոգևորվինք, ներշնչվինք հայրենի մեր դաղանտով եւ Հայաստանին ուր որ գերտան այս դաղանտը ընդհանրապես ժողովուրդը կողք կմնա, որտեղ իսկապես եթե հայրենիքը որքան որ դժվարության մեջ է այսօր եւ դաղանտի կուքա, մշակույթի կուքա first class. There is no complaint about what they produce and how they can do it. Եվ մեր դղակը նույնքան արժեք ունի, նույնքան հաջողություն ունի, նույնքան կարողություն ունի, ինչպես որևէ միջազգային մարմնի բարախումբ։ Ճիշտ է Վարդան, գիտես ինչպես որ Վահան Թեքյանը գսե եկեղեցին հայերան բարձր Պերտն է ատկին, իմ գարձիկս է որ Հայաստանը ուրիշ տեսակ Պերտն է, որ մշակույթի Պերտն է, որ սփյուռքը իրեն ուժ
գարնե եւ իրենք մեզ մե եւ ին գարի գսե որ կարեւոր է որ հայրենիքեն ասան խումբեր կան եւ ելույթ ունենան Միացյալ Նահանգներում մեջ կուգարցիկ Արմեն քանի որ այսքան խորը գմտնաս կոր այս հարցերում ասեմ որ աշուտ կարևոր է եւ ուրախ եմ որ այդպես կհավատաս իբր երիտասարդ բայց նաեւ իբր երիտասարդ պետք է կենաս դժվարությունները որ ունենք կովկովի փերել նման հայդակիրներ եւ մի անգրդամ երևակայել քիչ սկսեցին հետ խոսենք թե պիտի հարցունեմ թե ինչ է դժվարությունները այսպիսի հայդակիր ներկայացնել նմանավան դոներու օր գիտես որ այսօրվենի միջև Christmas միջև նոր դարի լեցուն միդելա կաղուտը հայդակիրներով եւ commitment մնե ինքը որոշած է այտնել եւ ինչ են պայմանները որ իրենք գտնանք օգտակար դառնալ ադեգար գարձեմ քիչ առաջ լսեցի Տալինը գսե որ սրա 750 հոգինոց սրա է բավական մեծ սրա մնե եւ աշուշտ ամեկը ստերցերքի դալով գտնանք հաջող ցերնալ ունենալ Շնորհակալ ենք Վարդան դու կլսեք New Jersey հայկական ռադիո ժամը 89.5 ալիքի վրա կմաղթենք որ մեզ հետ կմնաք մինչև ժամը 4